Այսօր ամենայնհայոց բանաստեղծ Հովհաննես Թումանյանի ծննդյան օրն է, միջոցառումներից մեկին մասնակցել է նաև մարզի ղեկավարը, վերջինս օրվա խորհրդին համաձայն գրքեր է նվիրել տեսանյութ Թումանյանի ծննդավայրից։ Գրքեր են նվիրել նաև ոստիկանները, մարզկենտրոնի մի քանի դպրոցների աշակերտներ անակնկալի են եկել։ 23 տարվա ընդմիջումից հետո Վանաձորի ծննդատանը լույս աշխարհ է եկել եռյակ, փոքրիկ հրաշք տղաները իրենց լավ են զգում, մայրիկը ամենևին էլ զարմացած չէ։ Վանաձորի Գրիբայեդովի 3 շենքի խնդիրներն ու բնակիչների դժգոհությունները, շենքը ավերակվի է վերածվել, բնակարանները հիմնականում լքված են, իսկ բնակեցված հատվածները շարունակում են փլվել։ Եվ այդ Ստավուշի մարզ բարեկամ մարզերի երիտասարդների մեկ օրը ներկայացնում է մոլորական։ Մարզային իրադարձություններից առավել ուշագրավների մանդրամասներով եթերում մոլորակի գլխավոր թողարկումն է, բարև ձեզ։ Եվ այսպես, այսօր ամենայն հայոց բանաստեղծ Հովհաննես Թումանյանի ծննդյան օրն է, միջոցառումներից մեկին մասնակցել է նաև մարզի ղեկավարը, վերջինս օրվա խորհրդին համաձայն նաև գրքեր է նվիրել։ Օրվա գլխավոր իրադարձության մանրամասները Անի Հարությունյանի ռեպորտաժում։ Ապրեք երեխեք, բայց մեզ պես շոպեք, ժամանակ անցավ, նրանք էլ անցանց, վար երկեր անց, ուշտարի դարձան, ու ես հիշեցի այն օրը լալիս, թե մեզ օրնելիս, ինչու ասացին, ապրեք երեխեք, բայց մեզ պես շոպեք։ Մեծանուն բանաստեղծի ծննդավայրի դսեղում առավոտը խաղաղ էր բացվել, ավետելով անմահ բանաստեղծի 147-րդ գարունը։ Միջոցառումների սկիզբը տրվեց Թումանյանի տուն-թանգարանում, շնորհավորանքի խոսքով հանդես եկան մտավորականներ, պաշտոնատար անձինք, հորդորեցին շատ կարդալ Թումանյան միշտ, ամեն օր, լցվել նրա բարությամբ, քանզի ամեն տարի ունի իր Թումանյանը։ Ես շնորհավորում եմ բոլորիս այս աննախադեպ, չգիտեմ, չկրկնվող տոնի կապակցությամբ բոլորիս։ Ես ցանկանում եմ, որ մեր հայ ժողովուրդը բոլորի մեջ Թումանյան լինի, ինչպես բոլորը կան Թումանյանի մեջ, և ցանկանում եմ, որ մեր սերունդը հատկապես թումանյանական ոգով դաստիարակվի, Թումանյանի հեքիաթներով դաստիարակվի, մեծանա։ Տեսեղի յուրաքանչյուր անկյունում Թումանյանի շունչներ, մինչ դպրոցականները բեմականացված ներկայացում էին հանդիսատեսի դատին ներկայացնում, Թումանյանի կիսանդրու շուրջ խմված փոքրիկները ասմունքում էին միմյանց հերթ չտալով։ Թումանյանի տուն թանգարանի տնորենը հուզմունքով խոսեց բանաստեղծի մասին, Թումանյանին պետք է մեծարել ոչ թե միայն ծննդյան օրը, այլ տարվա բոլոր օրերին, քանզի նրա տված դասերը հավերժական են։ Թումանյանի հարյուրամյակից հետո արդեն ամեն տարի նշվում է Թումանյանի ծննդյան օրը, բայց ինձ համար սա ծննդյան օր չի, կոնկրետ մենք Թումանյանին ոչ թե պիտի մեծարենք հատուկ մենակ ծննդյան օրերին, այլ Թումանյանը մեր մեջ պետք է լինի ամբողջ կյանքում, ամեն օր, ամեն ժամ, որովհետև այն դասերը, որ մեզ տալիս է Թումանյանը, նրանք հավերժական դասեր են, և ամեն հայ մարդ պարտավոր է յուրացնել այդ դասերը։ Լոռու մարզպետարանի աջակցությամբ անցկացվող միջոցառումների շարք էր սպասում նաև դսեղի միջնակարգ դպրոցում, սակայն մինչ այդ ներկաները ծաղիկներ խոնարեցին Թումանյանի արձանի մոտ, յուրաքանչյուրը իր մտքում օրհնեց մեծ հային արձակագրին, մեզ անգնահատելի գրական ժառանգություն թողնելու համար։ Իմ սիրելի համագյուղացիների անունից շնորհավորում եմ մեզ լոռեցի ծննդյան օրը, ուզենայի, որ իսկապես հայ ժողովուրդը միշտ էլ հպարտությամբ հիշի ու մեծարի իր հանճարին, հանճարը, որը որ միայն գրող չէր, այլ ինքը մեծ դիվանագետ էր, քաղաքական գործիչ էր, մեծ հայրենասեր էր, հիանալի ընտանիքի հայր էր, ունի 10 երեխա, դա մեծություն է, որ մենք բոլորս ուսանելու շատ-շատ հարցեր ունենք, ու դա Աստված, որ կարողանանք ինչ-որտեղ ինչ-որ չափով պահելու պահպանել այն մեծ մարդու հիշատակը, որը որ արժանի է ամեն մի մեծարանքի։ Միջոցառումը շարունակվեց մարզկենտրոնում Ստեփան Զորյանի տուն-թանգարանում, որվա խորհրդի շրջանակներում մարզի ղեկավարը գիրք նվիրեց ներկաներին, եւս մեկ անգամ կարևորելով ընթերցանության անհրաժեշտությունը մատաղ սերնդի դաստիարակության գործում։ Մեծ Թումանյանի ծննդյան օրը իհարկե տոն է, եւ մենք փորձում ենք այսօրը տոն դարձնել բոլորիս համար, առավել եւս եթե նման միջոցառումներին մասնակցում են մեր դպրոցահասակ երեխաները, ել ավելի են ոգևորվում, և հասկանում ենք մի կարևոր բան, որ կյանք շարունակվում է, և Թումանյանը դեռ մեր հետ լինելու է երկար-երկար տարիներ, դարեր։
Վանաձորի շողակն երգչախմբի կատարմամբ հնչեցին Թումանյանի ստեղծագործությունների հիման վրա գրված երգեր փոքրիկները ասմունքեցին, մարզի ղեկավարի և հանրապետական կուսակցության կողմից ստացան Թումանյանի քառյակների ժողովածուն։ Այն երեխաները, որոնք այսօր իրենց հետ տարան այդ գրքերը, նրանք հաստատ սովորելու են, նրանք հաստատ պիտի այդ հրճվանքը, այդ ուրախությունը պիտի կիսեն թումանյանական աշխարհի մեջ, ամբողջնելու են ամբողջ այդ քարյակները և ինչու չէ նաև նրանց ընտանիքների անդամները։ Տեսեղի բժիշկը, լորեցիների հպարտությունը և Հայաստանի այցեքարտը, Հովհաննես Թումանյանը շարունակում է ապրել յուրաքանչյուրիս մեջ և ապրեցնել բոլոր նրանց, ովքեր դաստիարակվում են թումանյանական ոգով։ Անի Հարությունյան, Արեն Ավաքյան, Մոլորակ, Տսեղ, Վանաձոր։ Շարունակում ենք թողարկումը, կրկին օրվա խորհրդի համաձայն գրքեր են նվիրել նաև ոստիկանները մարզկենտրոնի մի քանի դպրոցներում, աշակերտները այսօր անակնկալի են եկել։ Մանրամասները Վաչե Մատինյանի տեսանյութում։ Ոստիկանության լոռու մարզային վարչության Վանաձորի տաունի բաժինը ամենայն հայոց բանաստեղծ Հովհաննես Թումանյանի ծննդյան 147-ամյակի և գիրք նվիրելու օրվա կապակցությամբ Վանաձորի մի քանի դպրոցների գիրք նվիրեց։ Այս նախաձեռնությունը ոստիկանության կողմից իրականացվում է 2014 թվականից և ավանդական է դարձել։ Ոստիկանության անչափահասների գծով բաժանմունքի պետ Ռուզիկ Վարոսյանը նշեց, որ գիրք նվիրելը ավելի է ամրապնդում գրականության և ընթերցանության հանդեպ սերը։ Գիրք նվիրելը հիմնականում իրենից խորհրդանիշ է որպես կրթության, գիտության զարգացման, գիտելիքների ձեռքբերման։ Ոստիկանները այցելեցին Վանաձորի առաջին, 4-րդ, 5-րդ և Էվրիկա դպրոցները նվիրելով վարչության անձնակազմի ուժերով և միջոցներով հավաքված գրքերը։ Դպրոցների տնօրենները կարևորեցին այս նախաձեռնությունը նշելով, որ նմանատիպ քայլերը ավելի են ամրապնդում դպրոց-ոստիկանություն համագործակցությունը։ Սա ավանդական է, շատ գեղեցիկ տոն է, Հովհաննես Թումանյանի ծննդյանօրն է, կարծում եմ կլինի շարունակական և ոստիկանության կողմից և մեր կողմից, և մենք բոլորս հաճույք կստանանք գիրք ստանալու և գիրք նվիրելու այդ գործընթացից։ Ձեզ վիրաբերած գրականությունը սովորելով մի աշակերտները ավելի զարգացնեն իրենց գիտելիքների պաշարները ավելի շատանան, խորհրդի նորակալությունը ձեր բոլոր անձնակազմում։ Ես քանի տարվա պրակտիկան ցույց տվեց, որ դպրոց-ոստիկան կապը ավելի ամրապնդվել է և երեխաների վերաբերմունքը այդ համակարգի նկատմամբ, ոստիկայի նկատմամբ իրոք փոխվել է դեպի դրական։ Ռուզիկ Վարոսյանը նշեց, որ գիրք նվիրելու նախաձեռնությունը շարունակական է լինելու։ Վաչե Մատինյան, Արեն Աղավելյան, Մոլորակ։ Վանաձորի ծննդատանը լույս աշխարհը եկել երյակ, փոքրիկ հրաշք տղաները իրենց լավ են զգում, մայրիկը ամենևին էլ զարմացած չէ։ Նշենք, որ երյակի ծնունդ այստեղ արձանագրվել է 23 տարի առաջ, երջանիկ պատահականությամբ նյութը պատրաստող լրագրողը պարզել է, որ 23 տարի առաջ ծնված աղջիկների երյակը ծնվել է իր ծննդյան օրը։ Այս ամենից առավել տպավորված տեսանյութ Հերմինե Յավրյանից։ 1993 թվական հուլիսի 3, Վանաձորի ծննդատանը լույս աշխարհ եկավ իգական սեռի երյակ, այդ օրի ձիվեր անցել է շուրջ 23 տարի, 2016 թվականի փետրվարի 18-ին այս անգամ էլ արական սեռի 3 տղա ծնվեց, երևույթն արտառոց էր ոչ միայն այն պատճառով, որ մարզկենտրոնում երյակ է ծնվել 2 տասնամյականց, այլ այն պատճառով, որ թեև երկվորյակներն ու երյակները ծնվում են արհեստական բեղմնավորման միջոցով, այս կինը հղիացել է բնական ճանապարով, նշեց Վանաձորի բժշկական կենտրոնի մանկաբարձագինեկոլոգիական բաժանմունքի վարիչ Արամ Ավալյանը։ Միրզոյան Ռիմա, 35 տարեկան, ընդունվել է 17 փետրվարի, երեկոյան ժամը 23:00-ին, 35 շաբաթական հեղյությամբ, երյակ ծննդաբերական գործունեության առաջին շրջանում։ Հաշվի առնելով հեղյության ժամկետը և ծննդաբերական գործունեությունը, նաև պտուղների դիրքը կատարվել է կեսարյան հատում, ծնվել է 3 անհաս արական սեռի նորածիններ, 1900 գրամ քաշով, 1700 և 1800 կաշո նորածիններ։ Այսօր ադրության մամայի վիճակը բավարար է, նորածինները գտնում են մանկական բաժանմունքում, մամային տեղափոխել ենք հետ ծննդյան պալատ, որպեսզի ավելի հաճախակի շփում ունենա իր նորածինների հետ միասին։ Երեխայի և մամայի վիճակը ես գնահատում եմ բավարար։ Նորածինների վիճակը ծննդաբերության պահին թեթև ասֆիքսիայով են ծնվել, ստացել են համապատասխան բուժում, խնամք, վիճակը ստաբիլ է, վատացում չի նկատվում, կատարվել է կոնսուլտացիա նաև Երևանի մուրացան կենտրոնի, բժշկական կենտրոնի բաժանմունքի վարիչ Հրանտ Զավենովիչի հետ,
Հայաստանի գլխավոր ռեանիմատոլոգ նեոնատոլոգի հետ հետագա վարման, բուժման, տակտիկան որոշելու նպատակով։ Արման, Արեն, Արտյոմ, այսպես են անվանակոչել տղաներին, անունները ծնողները որոշել են համատեղ։ Երեխաների մայրը, Ռիմա Միրզոյանը, երյակ տղաների ծնունդից ամենևին էլ զարմացած չէ, ասում է ազգում երկվորյակներ ունեն 8-ը և երյակ չեն կանխատեսել, լորն իմանալիս ուրախությունը եռապատկվել է։ Իսկ այն հարցին, թե ինչպիսին են զգացողությունները, երեխաների մայրիկը հակիրճ պատասխանեց. Լավ, շատ։ Այրիկի մոտել են զգացողությունները։ Հա, իհարկե, ավելի շատ։ Հա, գիտեի, որ երյակ ենք, նու սպասել ենք։ Շատ լավ եմ ես հիմա զգում ինձ, նույնն էլ երեխեքը, լավ ենք, չեմ ողոքում։ Նորածինների ընտանիքում կա եւս երկու աղջիկ երեխա, 10 եւ 8 տարեկան։ Իսկ արական սերի զավակի լույս աշխարհ գալու փաստը ու հատկապես երբ միանգամից 3 տղա է ծնվում, ուրախացրել էր հատկապես նորածինների հորը։ Տղաները ծնվել են անհաս, բայց կենսունակ։ Այժմ նրանք ստանում են համապատասխան բուժում եւ խնամք։ Հերմինե Յավրյան, Համլետ Պապանյան, Մոլորակ։ Հիմա խնդիրներ Վանաձորի Գրիբայեդովի 3 շենքի վիճակն ու բնակիչների դժգոհությունները։ Շենքը ավերակի է վերածվել, բնակարանները հիմնականում կլքված են, իսկ բնակեցված հատվածները շարունակում են փլվել։ Իմ գործընկերն է ծանոթացել իրավիճակին։ Վանաձորի Գրիբոյեդովի փողոցի թիվ 3 շենքն իր խնդիրներով մեր հեռարձակած տեսանյութերի շարքի մյուս շենքերին չի զիջում։ Շենքը շահագործման հանձնվել է 1982-ին, 9 հարկի 36 բնակարաններից, այսօր բնակեցված է մոտ 1 տասնյակը միայն, այն էլ առաջին 5 հարկերում։ 6-ից 9-րդ հարկերում ավերակներ են, շենքի կեսից ավելին ամայացել է։ Ավերակ դառա չենք, ընդամենը ապրում է մի 10 ընտանիք։ Երևի հարկերը սա հենց ինձ բրախած ասաղախպանոցա դառած։ Հա, ամեքը միտեղ գնացել են, տնակը մեն ապրեմ, մենք էս վիճակի ապրեմ ենք, հետն է վարձ են պահանջեմ, շենք հիմար ոչ մի բան չեն անեմ, բայց վարձ են ուզում։ Ով որ տերն այդ տան, նրանք գտել են ավելի լավա ուրիշ տուն առնեն, քան թե տունը նորոք են։ Դա ասենք ընդհանրապես նորոգման ենթակա չի։ 9-րդ հարկի միակ բնակիչը Նվարդ Գրիգորյանն է, վերջինիս խոսքով իր բնակարանի պատերն այնքան փխրուն են, որ քամու հետևանքով անգամ փլվում թափվում են։ Նայ, այն կողմը նայեք, փլվում է։ Կապրած մոտորերս նորից էս քամիների ժամանակ փլվել է։ Այն ակարերը դրված ապացույց։ Ցնցումներ ժամանակ բանել են կոմեն գնացը, որ մի հարևան մեկ-մեկ գալիս է, իրանք ստեղ են հենց մեր կողքի հարևանը։ Անգամ տնից նայ, մենք իրանց լույսը տեսնում ենք։ Շատ ժամանակ դուռը բացում ենք, փակում ենք, քարեր են ընկնում, բոլորը ավերակա։ Ես վախենում եմ, այս երեխեքը դուռը բացում են նույնիսկ տան մեջ, այս քարերից ընկնում են։ Բայց ես այս 11 տարի այս շենքում հարսեմ, մինչև օրս ես գիտեմ այս շենքը ամրացմանա ու ոչ մի բան չկա։ Թեև հիմա բնակարանի ու շենքի ներքին պատերն անկայուն են, որոշ ժամանակ առաջ տանիք էլ չկար գլխի վերևում, տուն թափվող անձրևաջրերի հետևանքով վերին հարկերի բնակարաններում ապրել հնարավոր չէր։ Տարիներ առաջ բնակիչներն իրենց ուժերով նորոգեցին շենքի տանիքը։ Նորոգումները սակայն կիսատ մնացին, ջրհորդանների համար գումարը չբավարարեց։ Տանիքը մենք ամբողջությամբ վերանորոգեցինք, ընդհանուր շենքով հավաքվեցին, գումարը հավաքեցին, վերանորոգեցին։ Ուղղակի գումարի քիչության պատճառով այս ժոլովները չդրվեց, ու այն մյուս կողմից ջուր ամբողջությամբ թափում է պատուհանի վրա, ու սաղ այդ կոմը բորբոսն էլ է, կարելի ասել ջուր մտնում է շենքի տակ, անմիջապես այն կոմից, որ նկարահանեք, կերևա ջուր մտնում է շենքի տակ։ Շենքի նկուղն էլ վթարված կոյուղագծերի պարունակությամբ է լցված, խողովակների վթարներ հաճախ են լինում, հիմնական օջախը երրորդ հարկում է։ Վթարային են, մի ուղությունը կարծեմ ամբողջությամբ ջուր է թափում։ Եղմա երրորդ հարկում այդ խոտը արդեն տհաճարնում։ Վթարայնության երրորդ կարգի ստորին մակարդակ, այսպես է ժամանակին որակավորվել շենքի վթարայնությունը, տարիների հետ վիճակը գնալով վատարացել ու ապրել այստեղ ավելի վտանգավոր է դարձել։ Ճղճռոցներ եղնում է։ Ես վախենում եմ, այս երեխեքը դուռը բացում են նույնիսկ տան մեջ, այս քարերից ընկնում են շատ ժամանակ, դրա համար վտանգավոր է շատ։ Շենքի ջրամատակարարումն իրականացվում է ամեն երկրորդ օրը, թեև աղբատարը շենքից վաղուց հեռացվել է, բնակիչները բողոքում են կրծողների առկայությունից։ Հազար անգամ դիմել ենք, բայց ոչ մի արդյունք չկա, ընդամենը լսում են, բայց ոչ մի բանի չենք հասնում, գրիչն է վերանորոգել ենք ամբողջ շենքի բնակիչների ուժերով, որ գոնե մի քիչ պահպանվեք, մի փոքր։ Մեր գործն է, բայց հնարավորություն չկա, որ սարքենք։
Իրենց անհանգստացնող խնդիրներով բնակիչները բազմիցս դիմել են համապատասխան կառույցների, սակայն դրական պատասխան այդպես էլ չեն ստացել։ Վթարայինների հարցը լուրջ է, իսկ լուծումը դեռևս չի նշմարվում։ Հերմինե Յավերյան, Վաչե Մատինյան, Արայն Ավակյան, Մոլորակ։ Արտակարգ դեպքերից այսօր էլ հնարավոր չի եղել խուսափել Վանաձոր Ալավերդի ավտոճանապարհի 30-րդ կիլոմետրում մեքենա է այրվել։ Այս ամենի մասին 911-ի այսօրվա օրագրում։ Հարգելի հեռուստադիտողներ, մենք գտնվում ենք Լոռու մարզային փրկական վարչության ճգնաժամային կառավարման կենտրոնում։ Այսօր մարզում գրանցված արտակարգ դեպքերի մասին կզրուցենք կսեր հրահանգիչ Վահե Անտոնյանի հետ։ Կներկասնենք մարզում ինչ դեպքեր են գրանցված։ Ուրեմն օրվա ընթացքում ստացվել է մոտ 200 հազանգ, որոնք մեծամասամբ եղել են տեղեկատվական բնույթի։ Մարզում գրանցվել է մեկ հրդեհի դեպք Վանաձոր Ալավերդի միջպետական ավտոճանապարհի 30-րդ կիլոմետրում այրվել է Opel Magnus-ի մեքենա։ Տուժածներ զոհեր չկան։ Դեպքերի մասին այսքանը։ Իսկ առաջիկա եղանակը ինչպիսին է լինելու։ Առաջիկա օրերին սպասվում է եղանակ ջերմաստիճանի նվազեցում 2-4 աստիճանով, այնուհետև նորից նույնքան կբարձրանա։ Շնորհակալություն հիշեցնեմ իմ զրուցակիցներ Վահե Անտոնյանը 911 օրագրի համար այսքանը։ Հիմա երիտասարդների եւ նրանց ժամանցի մասին, մասնավորապես այդ Ստավուշի մարզ բարեկամ մարզերի երիտասարդների մեկ օրը Անահիտ Կարապետյանի տեսանյութում։ Ստավուշի մարզի Դիլիջան քաղաքից 18 կիլոմետր հյուսիս պատմական ձորափոր գավառում է գտնվում Հաղարծին Վանքային համալիրը։ Հայաստանի Հանրապետական Կուսակցության Ստավուշի եւ Լոռու մարզի տարածքային երիտասարդական կառույցները երրորդ տարին անընդմեջ մեջ իրականացնում են համատեղ ծրագիր։ Հերթականը պատասխանայցներ Ստավուշի մարզ, երիտասարդները նախ այցելեցին Վանք։ Պատմության մեջ հիշատակություն կա ավանդություն, որ եկեղեցիների բացման օծման ժամանակ տեսել են Արծվա խաղը երկնքում գմբետներ վրա։ Եվ ժողովուրդը գոռացել են խաղարծու, խաղարծու, բարախաղի, ցաղարծի։ Իսկ վերևում արծունները խաղացել են։ Երկրորդ նշանակությունը, թերևս ավելի մոտ եւ ընդունելի, խաղարը դա վագրակատուն է, ծինել ծնել վագրակատուն է ծնա ամտեղ, որովհետեւ այս ձորերում կան վագրակատուններ։ Եվ դա խորհրդանիշն է Մամենկոնյան սերունդի, փոքր սերունդի, Կյուրիկյանների, թակավորների մեծը վագրենն, փուճուներնը արդեն փոքր սերունդինը վագրակատուն է եւ քանդակված է եկեղեցիների վրա։ Հաղարծինի ուսումնագիտական կենտրոնը հիշատակվում է 13-րդ դարի առաջատար մշակութային օջախների շարքում։ Հաղարծինը սկսել է ծաղկել 13-րդ դարի 30-ական թվականներից Խաչատուր տարոնացու առաջնորդության ժամանակ։ Մինչ այդ վանքը երկար ժամանակ ամայացած էր։ Համալիրը կազմավորվել է տարբեր ժամանակներում կառուցված շենքերից։ Նրա կազմում են 3 եկեղեցի, 2 գավիթ սեղանատունը, մի քանի աղոթարաններ, խաչքարեր եւ այլն։ Ամենահինը Սուրբ Գրիգոր եկեղեցին է, որը կառուցվել է մոտ 10-րդ դարում։ Այն խաչաձև գմբեթավոր կառույց է 4 անկյուններին ավանդատներով։ Հաղարծնի վանական համալիրի պատմությունը լսելուց հետո երիտասարդները մոմեր վառեցին վանքում, աղոթք բարձրացնելով Առաստված։ Երիտասարդների հաջորդ ուղությունը Դիլիջանի միջազգային դպրոցն էր։ UVC Դիլիջան քոլեջը 2014 թվականին բացված 2 նոր քոլեջներից մեկն է՝ բարեգործներ Ռուբեն Վարդանյանի, Վերոնիկա Զոնաբերդի եւ նրանց գործընկեր առանձին անհատների ու կազմակերպությունների համատեղ նախագիծը։ UVC Դիլիջան քոլեջը հետխորհրդային տարածքում UVC կրթական ցանցի առաջին միջազգային քոլեջն է եւ ներկայումս հյուրընկալել է շուրջ 190 աշակերտի 63 երկրից, այդ թվում Եվրոպայից, Հյուսիսային և հարավային ամերիկաներից։ UVC Muse College-ների պես ուսուցումն այստեղ կատարվում է անգլերենով եւ աշխարհի առաջատար համալսանների կողմից ճանաչված միջազգային բակալավրիատի դիպլոմաուսումնական ծրագրով։ Դպրոցի աշխատակազմի ներկայացուցիչները յետասարդներին ուղեկցեցին վարչական ու այլ մասնաշենքեր։ Նրանք աշակերտների հետ միասին յետասարդներին ծանոթացրին դպրոցի կառուցվածքին, եղան մարզասրահներում, դասարաններում, լաբորատորիաներում եւ գրադարանում, ծանոթացան դասավանդվող առարկաներին ու դպրոցում իրենց ուսումը ստացող աշակերտների առօրյա անցուդարձին։ Այստեղ հա յուրաքանչյուրս ունենք մեր աշխատանք, հա, այսինքն շաբաթական 1 ժամ մենք ոնց որ ուսանողական աշխատանք ունենք։ Իմը հենց ոնց որ տուրեր կազմակերպելն է ու արդեն շատ ինչ որ այտենց աշակերտների եմ հա տուրարել ու հաճախ հնչում են նույն հարցերը, այսինքն թե ինչպես ընդունվել ընդհանուր կյանքը այստեղի ու իրականում ամեն անգամ ոնց որ այդ տուրը անելուց ինչ որ նույն նոր ձևով է դպրոցը բանանում, որտեվ բաց հայտում, որտեվ սկսում ես նո այդ
իրանց աչքերով հա նայել դպրոցին։ Գրադարանի հուշամատյանում էլ կիսվեցին իրենց տպավորություններով հայ երիտասարդները, երկխոսություն ունեցան Եվրոպայից ժամանած աշակերտների հետ ու դարձյալ կիսվեցին տպավորություններով։ Այնտեղ նշան են, որ հաճելի է սովորել նման միջավայրում, նման ոլորտում։ Կարգ ու կանոն այստեղի, պարզապես հրաշալի, Ռափշեց Ցիչյանը նույնիսկ կարգ ու կանոնը ու զարմանալի է, որ տարբեր երկրների ներկայացուցիչները այդքան համերաշխ ապրում են սովորում նույն հաստատությունում։ Շատ լավ է, որ այս տարի արդեն 20 հայ աշակերտներ ունենք մոտ։ Ավելի օտար միջավայր էր, բայց այնքան ջերմ ու այնքան լավ, որ մենք բոլորս տպավորված ցանկանում ենք այստեղ սովորել, եւ շատ ընդունելությունը շատ լավ էր, ջերմ հյուրընկալությունը նույնպես, քանի որ մենք արդեն ընկերացանք Միշելի հետ, ով խոսում էր անգլերեն, մեզ բացատրում էր, որ ինչպես են ենք սովորում այստեղ, ինչպիսի առօրյա ունեն, եւ հիմնականում մենք թարգմանում էինք, քանի որ մենք հենց թարգմանչական գործմասնագիտության սովորողներն ենք, մենք թարգմանում ենք Միշելին, եւ ուզում եմ ասել, որ իսկապես հրաշալի մարդիկ էին, եւ որպես ռասայական խտրականություն չկա, կրոնական խտրականություն, ուղղակի ապրում են համերաշխ, իրենց ներսում փորձելով հարստացնել իրենց գիտելիքները, եւ ինչպես պարզվեց մեր խոսակցություններից եւ մեր շփումից, այստեղ սովորել իսկապես շատ դժվար է։ Ուղղակի կարելի ասել, որ մենք մի փոքր նախանձով ենք նայում այս երեխաներին, որ կարող ունեն նման հնարավորություն սովորելու այստեղ։ Շատ հաճելի էր, մեծ տպավորություններով ենք հեռանում ու կային ափսոսանքը, որ ինչու մենք մեր ժամանակ չկար այս դպրոցը, որ մենք չէինք կարող սովորել այս դպրոցը։ Նույնիսկ ես հարցրեցի, որ տարիքից կարող են ընդունվել, 16, 18, 18, 20, մենք արդեն անցել ենք ափսոս, բայց մեզ ցանկանում է մեր երեխեքինի Իջևանի, Տավուշի, Լոռու մարզի բոլոր երեխեքը ընդունվեն համասը, ընդունվեն միջազգային դպրոց։ Իսկապես պատվորությունները մեծ են, եւ կենցաղը, եւ սովորելը, եւ այդ շփումը, որ կան, եւ այն համեստությունը, եւ խելացիությունը, ամեն ինչ էր մեր համար։ Նման նախաձեռնություններն ապահովում են երկու մարզային երիտասարդների սերտ փոխադարձ կապերը, փորձի փոխանակում եւ համագործակցություն։ Այսինքն նպատակը հենց դա էր, որ մեր ուսանողները լինեն UVC Դիլիջան քոլեջում, որպեսզի կարողանանք մենք համեմատական եզրեր անցկացնենք այն պայմանները, այն կրթական ծրագրերը, որոնք մեր ուսանողներն են սովորում եւ որոնք սովորում են UVC Դիլիջան քոլեջի ուսանողները։ Ես կարծում եմ, որ սա շատ լավ հնարավորություն է եւ մեր հայ երիտասարդների, հայ աշակերտների ավակ դասարանների աշակերտների համար կրթությունը շարունակելու այս դպրոցում, քանի որ ինչպես մենք տեսանք, կրթական ցենզը, կրթական մակարդակը բավականին բարձր է եւ երիտասարդները, աշակերտները բավականին լավ ուսումնառություն են այստեղ ստանում։ Մեծ տպավորություններ ստացանք բոլորս, մեր համար եւս հաճելի է ներկա գտնվել այս դպրոցում, քանի որ հետագայում բոլորս էլ կցանկանանք, որ մեր երեխաները, մեր ապագա սերունդը սովորեն նման դպրոցում, հետագայում կրթությունը արտերկրում շարունակելու նպատակով, նաև տեղեկացանք, որ այստեղից հնարավորություն է ընձեռում նաև եվրոպական, ամերիկյան եւ բարձր որակավորում ունեցող համալսարաններում կրթությունը շարունակելու, հա, ինչ որ տրիշկային փուլ է սա։ Շատ հետաքրքիր անցավ, մեծ տպավորություններով վերադառնալու ենք Վանաձոր։ Ինչ վերաբերում է հետագա համատեղ ծրագրերին, ապա Տավուշցիներն ու Լոռեցիները վստահ են, ջերմ հարաբերությունների վրա ստեղծված նախաձեռնությունները շարունակական են լինելու։ Կրթական այս հաստատություններ ուսանողների վերջին կետը։ Ինչպես նրանք խոսեցին ու խոստովանեցին, նախանձելի տպավորություններով են այստեղից հեռանում։ Գլխավոր հիմքն էլ այնն է, որ կրթություն իսկապես հնարավորություններ է ստեղծում։ Անել Կապետյան, Համլետ Պապանյան, Մոլորակ, Հաղարծին, Դիլիջան։ Այսքան այս թողարկման համար, շարունակեք դիտել Ֆորտունա եւ մնացեք խաղաղությամբ։ Ցտեսություն։